Բարի երեկո հեռուստադիտող բարեկամներ, այսօր նոյեմբերի 9-ն է, օրը ուրբաթ, եթերում արտակարգ իրավիճակների պետական ծառայության արտակարգ ալիք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Մեր այսօրվա թողարկմանը կանդրադառնանք հոկտեմբերի 30-ին արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակցի օրվան նվիրված միջոցառումներին, ինչպես նաև կցուցադրենք տեսաֆիլմ վերջին 1 տարում ծառայությունում իրականացված լայնածավալ բարեփոխումների մասին։ Մինչ այդ նախ ներկայացնենք արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում հոկտեմբերի 27-ից նոյեմբերի 8-ը գրանցված արտակարգ դեպքերի ու պատահարների մասին համառոտ տեղեկատվությունը։ Հոկտեմբերի 27-ից նոյեմբերի 8-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է ընդհանուր թվով 98 տեղեկություն։ Գրանցվել են տարերային բնական բնույթի 8, տեխնացիոն բնույթի 14, սոցիալ-կենցաղային բնույթի 58 արտակարգ դեպք, ընդամենը 80 դեպք։ Հելո Թրաստ հումանիտարական ազերծման կազմակերպության և արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական խմբի կողմից շարունակվել են ականների և չպայթած այլ զենք-զինամթերքի հայտնաբերման և վնասազերծման աշխատանքները։ Սոցիալ-կենցաղային բնույթի կանչերի հիմնականում բնակչությանը մատուցված ծառայություններ են՝ հիվանդի տեղափոխում, փակ դռան և վերելակի բացում, բարձունքային աշխատանքներ, ջրամատակարարում, ավտոմեքենաների քարշարկում և այլն։ Հոկտեմբերի 30-ին Արցախի Հանրապետությունում նշվում է արտակարգ իրավիճակների պետական ծառայության համակարգի աշխատակցի օրը։ Այդ օրը արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում տեղի է ունեցել համակարգի աշխատակցի օրվան նվիրված տոնական միջոցառում, որին ներկա էին Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանը, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնակատար Ֆելիքս Ցոլակյանը, Պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանը, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ, հյուրեր։ Նախագահ Բակո Սահակյանը, շնորհավորելով արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցներին մասնագիտական տոնի արդիվ, նշեց, որ նման առիթները լավ հնարավորություն են գերատեսչության գործունեությանը անդրադառնալու և հետագա անելիքները նախանշելու համար։ Դուք իրականացնում եք կարևոր և պատասխանատու աշխատանք, յուրաքանչյուր վարկյան պատրաստ լինելով արձագանքել տարբեր արտակարգ իրադարձությունների, օգնության հասնել մեր քաղաքացիներին, լուծել բազմաբնույթ խնդիրներ։ Եվ սրանք գործառույթներ են, որոնք պետք է կատարվեն հնարավորինս սեղմ ժամկետներում ու բարձր արհեստավարժությամբ։ Դա պահանջում է համապատասխան մասնագիտական պատրաստվածություն, հմտությունների և ունակությունների կատարելագործում, ոլորտին առնչվող նորարարությունների կիրառում, համակարգի կենտրոնական և տարածքային կառույցների հետ սերտ կապի ապահովում, համակարգված փոխգործակցություն բոլոր շահագրգիր գերատեսչությունների հետ։ Հաշվի առնելով այս խնդիրների լուծման կարևորությունը, պետությունը հատուկ ուշադրության կենտրոնում է պահում արտակարգ իրավիճակների պետական ծառայության գործունեությունը։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանը ներկայացրեց արտակարգ իրավիճակների պետական ծառայության ստեղծման պատմությունը, ձեռքբերումները, անելիքներն ու խնդիրները։ Ներկայումս համակարգն իր մեջ ընդգրկում է փրկարարական և հրշեջ փրկարարական ծառայությունները, քաղաքացիական պաշտպանությունը, տեխնիկական անվտանգության, սեյսմիկ պաշտպանության, հիդրոծառայության և պետական նյութական պահուստի գործառույթների իրականացումը։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենը նշեց, որ ծառայության գործունեության առաջնահերթ խնդիրը եղել և մնում է բնակչության և տարածքների պաշտպանությունը։ Հակիրճ ներկայացնելով ծառայության ձեռքբերումները, Կարեն Սարգսյանը շեշտեց, որ անելիքներ դեռևս շատ կան և համակարգում իրականացող բարեփոխումները շարունակական բնույթ են կրելու։ Նշված աշխատանքները եկող տարում ևս շարունակվելու են։ Քաղաքացիական պաշտպանության համալիր գնահատմամբ կարգի և սահմանված ժամանակացույցի համապատասխան մինչև 2020 թվականը նախատեսում և ներկայումս իրականացվում է պետական տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների և կազմակերպությունների քաղպաշտպանության համալիր ստուգումները։ Հետևողական աշխատանքներ են իրականացում համակարգի աշխատակիցների ծառայական պայմանները բարելավելու ուղղությամբ։ Վերջին 1 տարում իրականացված շինաշխատանքների շնորհիվ իապես բարելավել են ծառայության շենքային պայմանները և բարեկարգվել հարակից տարածքները։ Նմանատիպ աշխատանքներ իրականացում են նաև շրջաններում,
ինչը հուսով ենք հաջողությամբ ավարտին կհասցնեն նախատեսված ժամկետներում։ Կարևորելով ձեր բերված հաջողությունները, անհրաժեշտ է նշել, որ համակարգի հետագա կայուն զարգացումը հատուկ նախապայման է բնակության պաշտպանության, պետության անվտանգության և երկրի հետագա զարգացման համար։ Մասնագիտական տոնի կապակցությամբ արտակարգ իրավիճակների պետական ծառայության մի շարք աշխատակիցներ Արցախի Հանրապետության նախագահի, արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենի, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնակատարի, պաշտպանության բանակի հրամանատարի, ազգային անվտանգության ծառայության տնօրենի, ոստիկանապետի և գլխավոր դատախազի կողմից պարգևատրվել են մեդալներով և շքանշաններով, դրամական պարգևներով և թանկարժեք նվերներով։ Այնուհետև արտակարգ իրավիճակների պետական ծառայության ստորաբաժանումները դուրս եկան հանդիսավոր երթի։ Հրապարակով անցան արտակարգ իրավիճակների պետական ծառայության կենտրոնական ապարատի արագարձագանքման հատուկ ստորաբաժանման, հրշեջ փրկարարական մասի և շրջանային արտակարգ իրավիճակների բաժինների շարասյուները։ Արցախի Հանրապետության նախագահը արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենի ուղեկցությամբ հետևել է համակարգի տեխնիկական միջոցների և սարքավորումների ցուցադրությանը, ինչպես նաև դիտել արագ արձագանքման հատուկ ստորաբաժանման փրկարարների կողմից իրականացված տարհանման աշխատանքների իրականացումը բարձրահարկ շենքի դելտա միջոցով թեմայով ցուցադրական վարժությունը։ Նախագահը շրջագայել է նաև ծառայության տարածքում ու ծանոթացել իրականացված լայնածավալ շինարարական ու բարեկարգման աշխատանքներին։ Հոկտեմբերի 30-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայության համակարգի աշխատակցի օրն է։ Այս տարի ծառայությունը նշում է ստեղծման 26-րդ տարեդարձը։ Նշում է հպարտությամբ նոր ձեռքբերումներով, որոնք տեսանելի են տարբեր ոլորտներում։ Ծառայությունում իրականացվող բարեփոխումների շնորհիվ աճում է ծառայության դերը և վստահությունը բնակության շրջանում, ինչի վկայությունն է ճգնաժամային կառավարման կենտրոնում գրանցվող տարաբնույթ ահազանգերի և կանչերի շարունակական աճը։ Մարդիկ վստահում են մեզ, համոզված լինելով, որ յուրաքանչյուր զանգ անտեսված չի մնա։ Հաշվետու ժամանակաշրջանում ծառայությունը պատվով է կատարել իր առջև դրված խնդիրներն ու գործառույթները, բնակչությանը մատուցելով պատշաճ ծառայություն։ Այսօր մենք հակիրճ կանդրադառնանք այն հսկայածավալ շինարարական ու բարեկարգման աշխատանքներին, որոնք իրականացվել ու շարունակվում են ծառայությունում։ 2017 թվականի սեպտեմբերին Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, ազնագազմին ներկայացնելով նորանշանակ տնօրեն Կարեն Սարգսյանին, համոզմունք հայտնեց, որ նրա նշանակմամբ ծառայությունում կշարունակվեն զարգացումներն ու բարեփոխումները։ Ավելին, դրանք նոր որակական աստիճանի կհասցվեն բոլոր առումներով, ինչի ականատեսնենք այսօր։2017 թվականի դեկտեմբերին նոր թափով վերսկսվեցին արտակարգ իրավիճակների պետական ծառայության վարչական շենքերի ու հարակից տարածքների վերանորոգման ու բարեկարգման աշխատանքները։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենը, ստանձնելով պատասխանատու պաշտոնը, իր առջև խնդիր դրեց բոլոր ջանքերը ներդնել և մինչև հոկտեմբերի 30-ը ավարտին հասցնել նախատեսված ծրագրերը։
Ընդամենը 10 ամսվա ընթացքում իշնորհիվ իրականացված լայնածավալ շինարարական ու բարեկարգման աշխատանքների ծառայության վարչական շենքերն ու հարակից տարածքները անճանաչելի են դարձել։ Նշված ժամանակահատվածում ասֆալտապատվել է ավելի քան 12,000 քառակուսի մետր տարածք, իսկ շինարարական աշխատանքների և բարեկարգված տարածքների ընդհանուր մակերեսը կազմել է մոտ 7,000 քառակուսի մետր։ Ստեղծվել են բոլոր պայմանները ծառայության ստորաբաժանումների հարմարավետության ու բնականոն պայմանների ապահովության համար։ Զորանոց, Բուժկետ, ուսումնական կենտրոն, հեռուստաստուդիա, հարմարավետ ու կահավորված կաբինետներ և այլն։ Ծառայության տարածքում տեղադրվել է նաև գեղեցիկ խաչքար։ Այս ամենում անուրանալի է կապավոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության դերը, ի դեմս ընկերության հիմնադիր տնօրեն Արման Հակոբյանյանի, բարերար, որը միայն ծառայության ու հարակից տարածքի բարեկարգման և ասֆալտապատման ներդրել է ավելի քան 100 միլիոն դրամ։ Բացի դրանից, բարերարը ծառայությանը նվիրաբերել է ավելի քան 7 միլիոն դրամ ընդհանուր արժողությամբ բազմաթիվ համակարգիչներ և այլ տեխնիկական սարքավորումներ։ 2017-2018 թվականներին, ինչպես պետբյուջեի, այնպես էլ բարերարների շնորհիվ մեծածավալ շինարարական, բարեկարգման և այլ աշխատանքներ են իրականացվել նաև արտակարգ իրավիճակների պետական ծառայության շրջանային ստորաբաժանումներում։ Մարտակերտի արտակարգ իրավիճակների շրջանային բաժնի շենքը, որը կառուցվել էր անցյալ տարի 30-ական թվականներին և այլևս ոչ մի չափանիշով չէր համապատասխանում ժամանակակից պահանջներին, ենթակա չէր վերանորոգման և միակ ճիշտ որոշումը հին շինության տեղում նոր արդի պահանջներին համապատասխան շենքի կառուցումն էր, որը ծառայության տնօրենի նախաձեռնությամբ իրականացվում է Մոսկվայում գործող Լուսինե շինարարական վերականգնողական կոնցերնի, ի դեմս տնօրենների խորհրդի նախագահ Սամվել Սարգսյանի և իր գործընկերներ Արարատ Թավադյանի և Գրիգորի Գասպարյանի միջոցներով, որոնք ծառայությանը նվիրաբերել են 120,000 դոլար։ Շինարարական աշխատանքները ավարտի փուլում են և շատ շուտով այն շահագործման կհանձնվի։ Չկան տարական պայմանները նախկին շինության մեջ 2018 թվականի ապրիլից արդեն սկսված և այժմ կարելի ասած ավարտական փուլում է շենքային պայմանները նորակառույց լիովին համապատասխանելու են ծառայության կրման բոլոր պահանջներին, այստեղ բացի հրշեջ փրկարարման մասը ծառայությունը կրելու է նաև քաղաքապաշտպանության շտաբը, ինչը հեշտացնելու է և կառավարումը և գործունեության նպատակասլաց կազմակերպումը։ Ասկերանի արտակարգ իրավիճակների շրջանային բաժինը, որը տարիներ շարունակ գործում էր վարձակալական հիմունքներով, առանց անհրաժեշտ պայմանների շուտով կունենա ժամանակակից պահանջներին համապատասխան շենքային պայմաններ, ինչը ծառայության տնօրենի նախաձեռնությամբ իրականացվում է բարերար Արտակ Թովմասյանի 120,000 դոլար նվիրատվության շնորհիվ։ Սկսվել է շինարարական աշխատանքներ, շնորհիվ ծառայության տնօրեն Գնդապետ Սարգսյանի, ունենալու ենք Ասկերանի շրջան ունենալ նոր կառուցված ադմինիստրատիվ շենք, որում ընդգրկված է լինելու դասարան ազնագազմի համար, զորանոց, ահազանգման կենտրոն, ինչպես նաև երկրորդ հարկում ունենալու ենք 5 աշխատասենյակ։ Ունենալու ենք բոլոր այն անհրաժեշտ պայմանները, որով կարողանալու ենք ժողովրդին էլ ավելի լավ ծառայենք, լավ ծառայություն մատուցենք և այս նոր շինությունը, նոր տարածքը մեզ էլ ավելի ուժ ու եռանդ կտրամադրի։ Հադրութի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնում հաշվետու շրջանում ծառայության տնօրենի նախաձեռնությամբ ևս շինարարական ծավալուն աշխատանքներ են իրականացվել, ինչը անշուշտ կնպաստի բնակչությանը մատուցող ծառայությունների որակի բարձրացմանը։ Ուկրաինաբնակ մեր հայրենակից Արթուր Ալոյանը, որը ծառայությանը նվիրաբերել է 12,600,000 դրամ ընդհանուր արժողությամբ ՈՒԱԶ Մագնիսի 2 ավտոմեքենա, 35,000 դոլար էլ հատկացրել է Հադրութի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնի շինարարական աշխատանքների համար։ Տարվա սկզբից շինարարական աշխատանքներ սկսվել է Հադրութի շրջանի շրջակայար մասում, վերջին 50 տարում շինարարական աշխատանքի մեծ ծավալով շինարարական աշխատանքներ չի արվել, նոր շենքային պայմանները մեզ ավելի է պարտավորեցնելու
որ բարձր մակարդակով մեր ծառայությունը կազմակերպեք մեր ժողովրդի համար։ Շուշիի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնում, չնայած վերջին 20 տարում իրականացվել են ընթացիկ վերանորոգման աշխատանքներ, սակայն հիմնանորոգում չէր իրականացվել։ 2018 թվականի պետական միջոցներով ծավալված շինարարական աշխատանքները շուտով կավարտվեն և բաժինը կունենա հարմարավետ ժամանակակից պահանջներին համապատասխան շենքային և կենցաղային պայմաններ։ 2018 թվականի ապրիլ ամսից սկսված վերանորոգման աշխատանքներ կարելի ասած համապատասխան ստանդարտների։ Հիմա ունենք նոր վերանորոգված պատրաստություն, ուրեմն զորանցու հազանգման կենտրոնը, հաշիր պրկարար մասի պետի սենյակը, մնացած գործողությունը ընթացքում։ Քաշաթաղի շրջանային արտակարգ իրավիճակների բաժինը 2019 թվականին ևս կունենա նոր շենքշինություն, որը իրականացվում է Հարենասեր հասարակական կազմակերպության կողմից դիտեմս Ստեփան Սարգսյանի, որը կհամապատասխանի ժամանակակից բոլոր չափորոշիչներին։ Երկար տարիներ ծառայում ենք ոչ բարենպաստ պայմաններում, այսինքն շենքային նկատի ունեմ, շենքային ոչ բարենպաստ պայմաններում։ Այս տարի սկսել են իրականացնել մեր նոր շրջանային արտակարգ իրավիճակների բաժնի շենքի կառուցումը։ Ինչպես տեսնում եք, կատարում են ապամոնտաժման աշխատանքներ հիմնադրամի ղեկավարի հավաստիացմամբ, աշխատանքները կվերջացնեն 2019 թվականի առաջին կիսամյակում։ 2018 թվականին բարեփոխումներ եւ շինարարական աշխատանքներ են իրականացվել նաեւ Մարտունու շրջանի Կարմիր շուկա, Հադրութի շրջանի Ուխտաձոր, Մարտակետի շրջանի Գետավան համայնքերում տեղակայված ծառայության հրշեջ փրկարարական ջոկերում, որոնց աշխատանքները շարունակվում են։ Համագործակցության շրջանակներում 2017-2018 թվականներին ծառայությունը շարունակել է աջակցություն ցուցաբերել Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը, տրամադրելով ավելի քան 28 միլիոն դրամ արժողությամբ հատուկ փրկարարական, նախաբժշկական, տեխնիկական ու մասնագիտական այլ ծառայություններ, ինչը անշուշտ կբարձրացնի բնակչությանը մատուցվող ծառայությունների որակը։ Վերջին մեկ տարվա ընթացքում բարերարների շնորհիվ էապես թարմացվել և արդիականացվել է նաև ծառայության նյութատեխնիկական բազան և ավտոպարկը։ Ռուսաստանաբնակ գործարար և բարերար Նորայր Սարիբեկյանը ծառայությանը նվիրաբերել է 55,000 դոլար ընդհանուր արժողությամբ 4 ՈՒԱԶ և 1 Նիվա մագնիշի ավտոմեքենա, որոնք կտրամադրվեն ծառայության տարածքային ստորաբաժանումներին։ Բարերար Աշոտ Շահմուրադյանը ծառայությանը նվիրաբերել է ավելի քան 6 միլիոն դրամ արժողությամբ ՈՒԱԶ մագնիշի ավտոմեքենա, ինչպես նաև 17,000 դոլար ծառայության կարիքների համար։ Ռուսաստանաբնակ մեր հայրենակիցներ, բարերարներ Էդիկ Գալստյանի և Կարո Սարգսյանի 13,650,000 նվիրատվության շնորհիվ ծառայությունը համալրվել է ռադիոկապի արդիական միջոցներով, ինչի շնորհիվ ծառայության կապը անալոգ ռեժիմից անցել է թվայինի։ Այս տարի բարերարների միջոցով ծառայությունը ձեռք է բերել անտարային հրդեհների օջախների հայտնաբերման և այլ հրկարարական աշխատանքների համար նախատեսված դրոն տիպի 2 սարքավորում։ Dominic System սահմանափակ պատասխանատվության ընկերության տնօրեն Դավիթ Սարգսյանը բացի սարքավորումից ծառայությանը նվիրաբերել է նաև 2 համակարգիչ 2 միլիոն դրամ ընդհանուր աջակցությամբ։ 1 միլիոն դրամ ընդհանուր աջակցությամբ մյուս սարքավորումը տրամադրել է բարերար Արտակ Թովմասյանը։ Սա դեռ բոլորը չէ։ Բարերար Մհեր Ղազարյանը ծառայությանը նվիրել է դաշտային բուրգետ, որը ունիվերսալ է և մինչ մասնագիտական բժշկական օգնության ժամանումը կարող է մարդկային կյանքեր փրկել։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանի նախաձեռնությամբ վերջերս Ռուսաստանի Դաշնությունից ձեռք է բերվել նաև ԿամԱԶ մագնիշի հատուկ հրշեջ մեքենա 50,000 դոլար ընդհանուր աջակցությամբ, որը կտրամադրվի Մարտակերտի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնին։ Երեխտագիտություն հայտնելով Արցախի Հանրապետության նախագահին, իշխանություններին, մեր բարերարներին, բոլոր նրանց, ովքեր կանգնած են մեր կողքին, հավաստիացնում ենք, որ Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը կարդարացնի բոլոր այն սպասելիքները,
որ մեզանից ակնկալում է մեր ժողովուրդը։ Երկրի անվտանգության ու բնականոն զարգացման գործում իր վճռական խոսքն ունի ասելու նաև արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Իսկ ժողովուրդը կարող է վստահ լինել, որ երբ մոտենա փորձության ժամը, ամենադժվար պահին հրկարարը նրա կողքին է լինելու, քանի որ նրա կոչումը մարդկանց հրկությունն է։ Հարգելի քաղաքացիներ, մեր հաղորդումների եւ գործնեության մասին կարող եք տեղեկանալ այցելելով Արտակարգ իրավիճակների պետական ծառայության պաշտոնական կայք եւ Facebook-յան էջ։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոն կարող եք զանգահարել շուրջօրյա գործող հետեւյալ 047 9409 11 047 9439 11 հեռախոսահամարներով։ Գործում է նաեւ անվճար բջջային հեռախոսակապ 911-112-101 համարներով։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք խաղությամբ։ Կհանդիպենք երկու շաբաթ անց։